Հայաստանն առաջին անգամ է ընդունում Կիոկուշին կարատեի աշխարհի գավաթը։ Այն մեր երկիր է բերել 500 մարզիկի աշխարհի 30 երկրից։ Մրցաշարին հետևելու են եկել մարզաձևի համաշխարհային դեմքերը։ Գործընկերների հետ միջոցառմանը ներկա է նաև ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Նրան մարզադահլիճում դիմավորում են մեծ ոգևորությամբ։ Կիոկուշին կարատեն Հայաստանում ամենամասսայական մարտարվեստներից մեկն է։ Մեր մարզիկները միշտ բարձր են պահում երկրի պատիվը ու բոլորովին պատահական չէ, որ հենց Հայաստանն է հյուրընկալում աշխարհի գավաթի հեղինակավոր այս մրցաշարը։ Մինչև մեկնարկը ելույթ է ունենում Կիոկուշին կարատեի միջազգային ֆեդերացիայի նախագահ Դեվիդ Պիտքոլը։ Կիոկուշին կարատեի միջազգային ֆեդերացիայի անունից ողջունում եմ ձեզ աշխարհի գավաթի խաղարկությանը մասնակցելու համար։ Իմ խորին երախտագիտությունն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայել այս մրցաշարը բարձր մակարդակով կազմակերպելու համար։ Ուզում եմ առանձնահատուկ ընդգծել Գագիկ Ծառուկյանի դերակատարումը, ում անմնացոր ջանքերի շնորհիվ այս մրցաշարը վստահ եմ դեռ շատ երկար է հիշվելու եւ դառնալու է լավագույններից մեկը աշխարհի գավաթի պատմությունների շարքում։ Բոլոր մարզիկներին հաջողություն եւ տպավորիչ մրցելույթներ եմ մաղթում։ Մարզիկներին հաջողություն է մաղթում նաև ՀԱՕԿ նախագահը, նշելով, որ մեծ պատիվ է մեր երկրում նման մեծամասշտաբ մրցաշար անցկացնել։ Ձեր ներկայությունը ապացույցն է այն գաղափարի, որ սպորտը կարող է միավորել ժողովուրդներին, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Հարգելի սիրելի ներկաներ, մրցաշարի մասնակիցներ, առաջին հերթին ուզում եմ իզատել ձեր բոլորի ողջունել։ Իրոք հիացած եմ, տպավորված եմ, որ աշխարհից 30 երկիր է մասնակցում։ Միշտ պատրաստ եմ այս լավ գործին աջակից լինել, մասնակից լինել։ Ես միշտ հետևողական տեսել եմ, որ մեր երիտասարդությունը ձգտում են պայքարելու, չեմպիոն դառնալու։ Սա մեկ անգամ ևս մեզ պարտավորեցնում է, որ մենք բոլորս կարողանանք ավելի ուշադրություն դարձնենք մեր երիտասարդությանը, որ փողոցից կտրվեն, պարապեն, զբաղվեն, պիտանի մարդ դառնան, հաղթանակ պարգևել մեր ազգին, մեր հիմնը հնչի։ Աշխարհի ֆեդերացիայի նախագահին ուզում եմ ասել, որ ամեն տարի պետք է խոսք տամես, որ գոնե մեկ աշխարհի, մեկ Եվրոպայի առաջություն կազմակերպենք անպայման Հայաստանում, ու մենք էլ պարտավորված ենք, որ այդ մեր հյուրերին դիմավորենք, ընդունենք բարձր մակարդակով, որ նրանք այստեղից լավ հիշողություններով, լավ տպավորություններով հեռանան։ Հաղթելու է ուժեղագույնը, մրցաշարը համարում եմ բացված։ Աշխարհի գավաթին մասնակցում են մարզիկներ տարբեր մայրցամաքներից։ Ուժեղագույնների թվում են Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Ֆրանսիան, Իսպանիան, Խորվաթիան, Նիդերլանդները, Ռուսաստանը, Բելարուսը։ Մասնակիցներ կան նաև Ավստրալիայից եւ Մերձավոր Արևելքի երկրներից։ Մարզիկներն ուժեն են փորձում 6 տարիքային խմբում։ Հայաստանն այս տուգատեսին ներկայացված է մեծաքանակ եւ ուժեղ թիմով։ Մրցաշարը հայ մարզիկները բացում են հաղթական մենամարտերով։ Հիմա շատ պարտավորեցնող էր հաղթել անպայման եւ կգնամ առաջ մյուս մենամարտերը նույնպես կփորձեմ հաղթել։ Շատ կարեւոր է, որ Հայաստանում անցկացվում է այս մասշտաբային մրցաշարը եւ մենք առաջներ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր հայ հողի վրա մեր պատիվը բարձրացնենք։ Մեր համար շատ կարեւոր է, քանի որ մենք ունենք շատ մեծ քանակի աճող սերունդ, այս իրենց համար շատ մեծ փորձություն է, քանի որ տան պատերում են գտնվում եւ այսպիսի մեծ միջազգային ասպարեզ մասնակցելուն մի առիթ է իրանց համար փորձ ձեռք բերելու, հետագայում արդեն տարբեր երկրներում հաղթանակների համար։ Բոլոր քաշային կարգերում Հայաստանն ունի խոստումնալից մարզիկներ։ Մեր երկիրը հավակնում է նաև առաջատար դիրք զբաղեցնել թիմային պայքարում։